Երկիր մեդիա, խնդրեմ։ Շնորհակալություն։ Վերջին հարցի պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը, երբ խոսում էր թշնամու կողմից մեր տարածքը օկուպացնելու մասին, խոսքը 41 քառակուսի կիլոմետր տարածքի մասին է, նա նաև հողում արեց միջազգային հանրությանը, ասելով, որ միջազգային հանրությունը մեզ անդադաշում է, ասում է, որ առաջին պատերազմից հետո մենք մեր վերահսկողության տակ ունենք խորհրդային Ադրբեջանի որոշակի տարածքներ, և այս համատեքստում կարևոր է դելիմիտացիան, դեմարկացիան, ու ասաց, որ մենք ընդունում ենք միջազգային հանրությանը այդ, այսպես ասած, կոչերը։ Ինչ եք կարծում, արդյոք սա նշանակում է, որ օրակարգում մեր իշխանությունների կա փոխանակման հարց, և այդ 41 քառակուսի կիլոմետրը մենք ի վերջո փոխանակելու ենք, այսպես Նիկոլ Փաշինյանի անդադ նշած անկլավների հետ։ Շնորհակալություն։ Նախ թույլ տվեք մի փոքր ծավալուն պատասխանեմ։ Առաջին հերթին նմանօրինակ որակումները նշանակում են, որ իշխանությունները հանցավոր անգործությամբ են զբաղված։ 7-րդ գումարման ազգային ժողովը հայտնի էր նրանով, որ ազգային ժողովի պատմության մեջ ամենամեծ գործուղումների ֆոնդը ուներ բյուջեում դրված։ Բայց արդյունքում 44-օրյա պատերազմի ընթացքում չեղավ գոնե մեկ երկիր, խորհրդարանի կամ գործադիի մակարդակով, որը հիմնարար երեք սկզբունքներից ուժի կիրառումը իր հայտարարության մեջ հստակ ներկայացներ։ Նույն պատմությունը մենք ունենք այս շաբաթ ծավալված իրադարձությունների հետ։ Չկա որևէ մի հասցեական հայտարարություն։ Հետ ոնց է ստացվում, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր կուսակցական դիվանագիտության խողովակներով կարողանում է ստանալ եվրոպական ամենամեծ կուսակցությունների խմբի ԵԺԿ-ի բավական հասցեական հայտարարություն, իսկ ամբողջ պետական ապարատը խորհրդարանական դիվանագիտության հետ մեկնեղ դա չի հաջողում։ Ինչ վերաբերում է դեմարկացիային և դելիմիտացիային, թե հասարակությունը, թե փորձագիտական հանրույթը և թե պատգամավորները, ընդ որում ես պարագայում ես վստահեմ, որ նաև իշխանական պատգամավորները որևէ բան չգիտեն, չեն կարող գնահատական տալ մի գործընթացի, որի մասին որևէ տեղեկատվություն տրամադրված չի։ Ինչ տրամաբանությամբ է իրականացվելու այդ դեմարկացիան։ Այդ ոնց է ստացվում, որ փաստացի ուժի կիրառման սպառնալիքի տակ է Հայաստանը մտնում դեմարկացիայի գործընթացի մեջ։ Ինչ պայմաններով, ինչի դիմաց, ինչ գաղտնի պայմանավորվածությամբ։ Հիշեցնեմ, որ այն իրավիճակը, որը մենք ունենք հիմա Սյունիքում, անցյալ տարի, ինչպես Նիկոլ Փաշինյանը ինքը ընդունեց, իր միանձնյա հրամանի արդյունքն է, զորքերի նահանջի հրամանը Սյունիքից, միանձնյա, որ իրավունքը ինքը իմ իջայլոց չուներ։ Նշեմ նաև, որ նույնիսկ այսպես ասած տնային աշխատանքը կատարելիս է թերանում իշխանական խունտան։ Այդ ոնց է ստացվում, որ գրեթե մի տարի իշխանական թիմը ուսումնասիրում է խորհրդային քարտեզներ հասկացությունը, եզրույթը, բայց երեք Facebook-ում հայտնի դարձավ, որ օրինակ Գորիս Կապան ճանապարհը գտնվում էր Սովետական Հայաստանի սահմաններում, առկա է փաստաթուղթ Քոչինյանի ստորագրությամբ, որը բնականաբար ունի նաև վերադասի հիմք, նկատի ունեմ սովետական իշխանությունների հիմք, դա չէր կարող լինել միայն Սովետական Հայաստանի կողմից հաստատված փաստաթուղթ։ Այդ ոնց է, որ գիտական հանրույթը, փորձագիտական խմբեր, այս նույն արդյոք զբաղվում է նաև Լույս հիմնադրամը, իրենց մոտ հաջողվում է գտնել այդ փաստագրական հիմքերը, իսկ իշխանական ապարատը գործադիրով, խորհրդարանի փորձագետներով և այլն դա չեն կարողանում անել։ Այ այս իրադրության մեջ ենք։ Նարեկ ջան, միկրոֆոնը խնդրում եմ։ Պարոն Մամիջանյան, բայց հստակեցում, Նիկոլ Փաշինյանի այդ խոսքերը արդյոք նշանակում է, ըստ ձեզ, դուք դրա տակ հասկանում եք տարածքների փոխանակման խոստովանություն կամ որոշակի այսպես նախապատրաստություն դրան։ Նիկոլ Փաշինյանի բանակցությունները ես արդեն իսկ հասկանում եմ հակահայկական, հակապետական և հայրենադավ արդյունք։ Կարճ մի բան ավելացնեմ, եթե Ադրբեջանի այս վարքագիծը շարունակվի, միաժամանակ շարունակվի Հայաստանի իշխանությունների այս անարժանապատիվ կեցվածքը,
Մեկ երկու տարի հետո Ադրբեջանը առասարակ դելիմիտացիա դեմարկացիանելու անհրաժեշտություն չի էլ ունենալու, որովհետև այն խնդիրները, որոնք փորձում է լուծել թվացial բանակցությունների միջոցով, ըստայության ուժի կիրառման միջոցով դրանք լուծում է։ Եվ փաստացի մենք գայտնենք մի իրավիճակում, երբ որ դելիմիտացիա դեմարկացիայի հարցը կարող է առասարակ օրակարգից դուրս գալ, որովհետև Ադրբեջանը ցանկացածից կամ հավակնություն արտահայտածից ավելի չափով իր խնդիրները կլուծի։ Շնորհակալություն։